Ինքեն տարբեր ենք։ Իրենք ձեզ մեղադրում են թալանի մեջ, ասում են թալանը ցիկ չնա, որ հիմա ձեր մասով օրինակ որևէ բան չկա։ Դե իհարկե կմեղադրեն։ Իհարկե բանկա ձեր մասով չկա այնինչների։ Իհարկե կմեղադրեն, բա ուրիշ ինչ անեն։ Բա ինչ ասեն, իշխանապողության ընթացքում շատ տեղեր են օգտագործվել այդ հնարքները եւ դա մենակ իրանք չեն արել, արել են իրենց օժանդակողները։ Հնարքները այսօր են օգտագործում մերձավորների հանդեպ, նաեւ ստացվում է, որովհետեւ տարբեր իրավական գործընթացների են կականատես լինում սեփական շրջապատի հանդեպ։ Սրանք իրավական գործընթացներ են, քաղաքական գործընթացներ են, նույն նպատակով ինչու որ ասենք արվում է նախկին այսպես իշխանության ներկայացուցիչների հանդեպ։ Սեպուհից եք խոսել անցյալ լրագրողների հետ անցյալ անգամ, այդ սեպուհի արտադրողներին փաստորեն տնտեսական աճերի մասին խոստացողներին այսօր տեսնում ենք կալանավորված։ Ուղարկեցին տնային կալանք եւ վահանք Եվրոպյան ինչ կոնկրետ։ Ինչ ասեմ, ակնհայտ է, չէ՞, եթե դա լիներ ընդդիմության ներկայացիչ, բոլոր միջոցները կընտրեին, որպեսզի ցույց տային հանրությանը, որ տեսեք ինչքան վտանգավոր մարդ է, որ նույնիսկ տնային կալանքը քիչ է նրա համար։ Այնպես որ իրանց գործն է։ Ինչի համար է արվում։ Օրակարգ։ Ես չգիտեմ, չեմ էլ ուզում իմանալ, թե ինչի համար են անում։ Ուղղակի ես կարծում եմ առաջերտին այդ մարտիկ է մեղավոր, ովքեր համաձայնվել են աշխատել այդպիսի կառավարության կազմում։ Հեղափոխության օժանդակոնի ասացիք, օժանդակոնի։ Դες արդեն 100 անգամ այդ մասին խոսել եմ, էլի։ Իսկ դուք ասացիք հրաշք, կարելի է մի հատ։ Ներողություն, դուք ասացիք հրաշքի ենք, հրաշք են սպասում։ Հիմա մենք հրաշքի չեմ սպասել։ Պարոն Սարգսյան, հասարակության մի հատված կա, որ ձեզ մեղադրում է ասանի համար, որ դուք դեպիակ եք եղել, որ պետք է 7 շրջաններ Արցախի հանձնվեն եւ ասում են ավելի լավ էր հանձնեիք, քան իշխանությունը տայիք Նիկոլ Փաշինյանը մադրիդյան։ Ես չգիտեմ, եւ վստահ եմ, որ կամ ձեր ձևակերպումն է սպալ, կամ ուղղակի չափազանցած։ Դա հասարակության մի հատված չի, մի քանի հոգեպսի մարդիկ կա, որ այդ հեքիաթները պատմում են, բայց ուտեղ ես նույնիսկ դուժն անգամ տրամաբանության հետ չեմ տեսնում, բայց եթե այդպիսի բան էր, ես ինչի էի վարչապետ առաջադրվում։ Եթե այդպիսի բան կար, մենա իմ ժամկետը ավարտել ես, գնա իմ մերքում։ Իտեպ հենց դրանում են ձեզ մեղադրում են, պարոն Սարգսյան, որ դուք պարոն Սարգսյան, դուք պետք է գնայիք տուն, ինչպես որ ասում եք, բայց դուք կրկին ընտրվեցիք վարչապետ եւ դրանից հասունացավ բողոքի մեծ արիք։ Դրանից չի հասունացել։ Ինչից է հասունացել։ Հենց դրանում ձեզ մեղադրել։ Դուք կտակ հարց տամ պատասխան։ Ցույց տվել են տալիս պատասխանը։ Ուրեմն ես հանգիստ կարող եի գնալ մեղադրել։ Եվ իմ այդ որոշումը ոչ թե յոպիտ իմանձի է եղել, չէ, դրանով փորձել եմ այդ հաստիքը հեռացնել Հայաստանից, այդ ժողովրդից։ Բոլոր են մարդիկ, ովքեր պահանջել են իմ հրաժարականը, թող հիմա իրենք ասեն, դրանով ինչի են հասել, ինչի են հասել։ Պարոն նախագահ, ամեն դեպքում պարոն Սարգսյան, մարդիկ հիշում են, որ 14 թվականին դուք խոստացաք, որ եթե սահմանադրությունը այդ տեսքով ընդունվի եւ դուք երբեւե չեք առաջադրվի վարչապետի կամ երկրի ղեկավարի պաշտոնում, չեք հավակնի, բայց հավակնեցիք եւ մարդիկ սպասում են, որ երեւի Կարեն Կարապետյանը պետք է լիներ։ Եվ եթե չարաչադրվի, չի կարող արդարաբանը ուրեմն ստանալ եւ ինչու՞։ Ուրեմն նորից պետք է կրկնեմ, որ այն հարցերին, որոնց ես տևական ժամանակ պատասխանել եմ մի քանի անգամ, շատ ընդհարձակ, իմաց չունի նորից կրկնել։ Բայց ուղղակի մի բան ասեմ, ձեզ որպես լրագրողի կարողություն տա, էլի։ Ես խնդրում եմ, երբ որ դուք ցանկություն ունեք կամ նպատակ ունեք հարցեր տալու, գոնե հատ թերթեք իմ ասածները, հատ գոնե թերթեք նախկինում իմ տված պատասխանները։ Դուք, ես տեսնում եմ, ես դժվարով հետևում եմ ցանցերում գրածներ, ես տեսնում եմ, որ դուք հայերենի տիրապետում եք։ Հավատնել ի՞նչ է նշանակում։ Չցանկանալ, չուզենալ։ Ինչ անել։ Չցանկանալ, չուզենալ, չձգտել։ Այո, այո, այո։ Բայց ես չեմ ձգտել։ Ես չեմ ձգտել։
Ինչպես դարձա վարչապետ, որպեսզի նորից եմ ասում, այս արհավիրքը Հայաստանից հեռացա։ Որ արհավիրքը, պարոն Սարգսյան։ Ինչը փոխեց ձեր խոստումները։ Այսօր արհավիրք չկա։ Բայց հեղափոխություն չէր լինի, եթե դուք չառաջադրեիք։ Ինչը փոխեց ձեր խոստումները։ Իսկ որտեղից գիտես։ Բախտից է լինելու։ Բաժակես նայ։ Ընտրություններով ընտրություններ կլինեին, այլ ուժ կգար, մարդկանց։ Այսինքն ի՞նչ ընտրություններ։ Սիմիկյան մի վարկան էլ։ Ի՞նչ ընտրություններ կլինեն։ Համանդրական փոփոխությունները վերելու։ Պարոն Սարգսյան, ես ձեզ ուղղակի հիշեցնեմ 14 թվականին դուք ասացիք բառացիորեն խոստանում եմ, որ չհավակնեմ։ Այո, հետո մարդիկ մեղադրում որ չփահեցիք ձեր խոսքը։ Ախ, եթե ինչ ստիպեց, ինչը դրթեց որ։ Նախ, բայց ասում եմ ինչը դրթեց։ Արցախյան հարցը։ Այո, դրթեց, որ ես տեսնում եմ որ արհավիքա մոտեն։ Այդ դրթեց։ Ուցե պետք է ժողովրդին այդ ամենի մասին ուղիղ անկեղծ ասել, որ ժողովուրդը հասկանա։ Թե արդեն կուրացել էր այդ ամեն ինչից որ։ Գիտեք, ես բազմաթիվ ելույթներում դրա մասին ասել եմ։ Այդ թվում նաև խորհրդարանում իմ ելույթում, որ սրանք բազմաթիվ անգամ փորձել են օգտագործել որպես իրենց կողմից ինչ-որ հաղթաթուղթ։ Այո, ես ասել եմ։